Ես կյանքում ում տեսա պորնիկներեին, մարմնավաճառներ նախքին, խելար կանայք։ Ես տեսնում եմ տղամարդկանց հեզունուրբ կանանց հետ, ես տեսնում եմ նրանց սուպերմարկետներում, միասին փողոցով իջնելիս, ես տեսնում եմ նրանց իրենց բնակարաններում, մարդիկ, որ խաղաղ ապրում են միասին, ես գիտեմ, նրանց ունեցած խաղաղությունը կիսատ մի բան է, բայց հոգա, և պատահում են ժամեր ու օրեր խաղաղության։ Ես կյանքում ում տեսա թմրամոլ էին հարբեցող պորնիկներ, մարմնավաճառներ նախքին, խելար կանայք։ Երբ մեկը գնում է, գալիս է մյուսը, նախորդից ավելի վատը։ Այնքան շատ տղամարդկանց եմ տեսնում, հեզ ու անմեղ աղջիկների հետ, վանդակավոր լայնեզր զգեստներ հագած, աղջիկներ, որոնք չեն հարձակվում գիշատչի հայացքով։ «Էլստեղ քացերի չբերեք», ասում եմ մի երկու ընկերներիս, «կսիրահարվեմ նրան»։ «Դու լավ կնոջ տանել չէիր կարողանում, Բուկովսկի»։ «Ես լավ կնոջ կարիք ունեմ, ես լավ կնոջ կարիք ունեմ, այս գրամեքենայից ավելի, իմ մեքենայից ավելի, Մոցարտից ավելի ես լավ կնոջ կարիք ունեմ, այնքան շատ, որ կարող եմ զգալ նրա համը օդի մեջ, կարող եմ զգալ նրան մատներից ծայրերին, կարող եմ տեսնել մայթերը, ուր նրա ոտքերը կսահեն, բարձը նրա գլխի տակ, կարող եմ զգալ իմ ծիծաղը սպասման մեջ, կարող եմ տեսնել նրան կատվին շոյելիս, կարող եմ տեսնել նրան քնելիս, բարձը նրա գլխի տակ, հողաթափերը տան հատակին»։ Ես գիտեմ, ինքը կա, բայց որտեղ ես երկրագնդի վրա, ուր բոլոր քացերը պոկ չեն գալիս ինձանից։